Հարել բոլորին, մենք հիմա խաղում ենք Mortal Kombat, մեր տունը, մեր տունը, 11. Այ, միացրա, միացրա մեր ծատկասնում կիս։ Առաջ պուլիտը իմ նա, ոնց որ։ Հետ լավ է որ նա։ Պաստորին երկրորդն է իմը, հա։ Ես էլ եմ ապե իտ մարդը, ապը մի պրյամ մենակ անել չկա, լիկ պրյամ էր։ Չէ, ես, ես։ Լով, ու հաշաս պավոր եք։ Դու էլ ես կրոմ հեղացած դել, արա։ Արա, ձերը որն անդրում չում։ Արա, իկսը։ Հիա, իկսը անդրում։ Ապը առաջ իմ պուլ տոնց։ Սի եմ ապուլ տոնց։ Եր սարդեն կամ ապը, խաբը մեջ եմ սարդեն։ Եր պուլս էլ բան է կարա։ Ինքը իրա մարդում վերացեզ ես։ Մի ապը ես զա, ես ինձ գնեմ զարատքի զարկը չկան ենք։ Որ տենա ոնց այնք, նայք ես այլ ոնցում կրում, ես թաղը երկու տարի արդ խաղում եմ համալը։ Նայք, նայք ես ինքը, մշաուքան, ույս, աղթնանում ես։ Ես ասի արդ Հազ ուել է տանք, ինքը մենակ ես պրյոմ գիտի, ուղ, դե գինաստուս, ապը ասել, չէ մենակ մի պրյոմ անուշ կա։ Հազ ուել է տանք, սել, ուղ, շաղուկանի ես եմ ես։ Օրը օրեց, շաղուկանի ես եմ ինքը նուբ Սայմոնը, մացրեց, սա լավ արջակ, երբ մորացել ես ես մոնց ուպակում ինքավում, մորացել ես, որ ես երկու տարի այս խաղը, իշկան խաղացել ես հետս ես, ուբ մերնակ մերել ես, ինք ու մատուանս մաղ Որտեղ երկրորդ պարտիան էլ ավերվում արը։ Ինձի նկատ, ինձի բանը, ես պիտի տեղեք համ էր երկրորդ պարտիայից, ես տեղաց եմ ճամարդում։ Արաս մի պրյում անել չկա։ Արա ինչ ամեն որ ես եմ մերակ էտ պեր բանը պարտում։ Այո, դա ավուշում, ական է, այս ինչ է այվել։ Նա է, կսը չի այն, ոչ մի վիլիշը, ադ է։ Աչում կարմ անեմ, ընգերջան։ Ախ տեսակ չար ես, տեսակ լով։ Դիանի դու կարա իրան էր։ Դվ ձևը ծուծ է իտվել, չարեց իր։ Մարգնս փոխում ենք։ Նա ու նարձմ ընտրել չկա, կորետ նում գին ընտրել չկա։ Դու է շաղուկան չս կարաց։ Բայց շաղուկանի լատոն գիրոչ կարան ընտրեն։ Բայց ես է ընտրում։ Արդեն նոր ապը արդեն ուշացել ես։ Ախ ու ժղացրաս տարբերակ տկեն ընտրել չէ։ Կանի մի ոտը։ Երկուսը, Դնայ ովա խաղում ես խաղը։ Քորն քորն ես հավանց դույն արջ։ Երջ ես էլ ովը կաղ։ Արա սումը անտրել ես կամպուտրը։ Իմ ուժը ասես տարբերակրը դրաց։ Դրամարան ես միշտ իրան սխավատանում։ Ինչ ես անում էրիք ջան, ուշ դան ես անում, թող եմ նորմում դիրը։ Այր կուսել մարդնենք ու ինքը մերնող մեզա։
Ու խայտեց։ Ձեզ եմ կանաչ, չես ունի։ Ոչ։ Ահա։ Արա։ Լուշ գիտեի, է։ Լավ, արդյոք ասել, նույն բլամը մենք կանենք բլամը։ Ե, հաստորեն տենց, հա։ Բգասը սերկուսը բլամն այնք։ Ես ապես եմ արել արդեն։ Հորը հորեց։ Այո, դեգինաս տուծ արշակ։ Հաղորդանասում մի կյանք տարա։ Հաղորդ իննսում իննող։ Ես խավ ինտասում ես արդեն երկու որ կյանք եմ տարա։ Այո, դեգինասուս։ Այս մեկը ես եմ։ Ale my keď píte za televíziu a ekran, keď pájí televíziu a ekran. Ja tež. Dun, dun, dun. Aj sa... Pedem nesam. Ja ne dukávam sa na čas pedem, ha? Ja zgoňa práva gita. Ha, ja zgoňa kávam blab pedem na jami. Ja zgoňa iskávam na sáši. Ha, tak na... Ja zgoňa pedem na jami. Dara. Ale. Ie, a chy schyz na im opet. No. Aj, pojom je se kamer. Lovo šokolot. Te gymnast tu celý. A ja tu toho jestem. Es vám co já na ty. Bora, opět lůži, já jsem házal jsme tě kalmanem, teď pojom. Ale vorka na kete na. Ale skipit, ale jima najdu, že mi na kete kam. Հառում եք ուտանասում մերիկը։ Արագ ես լուր ժոնց հանում։ Բերջ։ Ես չասսի ես եմ աղթելու, մինք տազրոպեիս կանքտոմ բրայդեր։